Міста Лайн, Гамовджуж, Патмаканах Пюріць. Հովանես, մեր հայրենիքի ռազմաքաղաքական քաղաքական էլիտան շարունակում է գերեվարության մեջ լինել Բաքվի բանտերում եւ հայ ժողովուրդը, Հայաստանը, Հայաստանի իշխանությունները կարծես թե խաչ են քաշել այլևս այս մարդկանց վրա, որը զերով չեն աշխատում այս մարդկանց հայրենիք վերադարձնելու մասով, եւ ես օրերս տեսա դուք գրառում էի Կարեն Ռուբեն Վարդանյանի վերաբերյալ, ով եւս հիմա գտնվում է Բաքվի բանտում. Կխնդրեմ հանրության ավելի մեծ շրջանակներին ներկայացնեք, խնդրեմ։ Մենք 3 տարի փաստորեն ունեինք, որպեսզի կարողանանք պահել Արցախը, Ստեփանակերտը, ու այդ 3 տարվա ընթացքում, որ մտածում ես, որն է տրամաբանական քայլերը, որ պետք է անենք, հատկապես այն մարդիկ, որոնք կարողություններ ունեն, դրանցից մեկը առաջի քայլը, որ պետք է արվել, դա Արցախ գնալ, Արցախում ապրելն էր, որովհետև քո ներկայությամբ դու բարձրացնում ես այդ անվտանգությունը այդ տարածքի, լինում ես այդ ժողովրդի հետ, կիսում ես նրանց հոգսերը եւ դժվարությունները, ու նաեւ տեղում գործողություններս կատարում տարածքը պահելու համար։ Մյուսը գնում ես Վաբանկ, այսինքն ամբողջ ինչ ունես չունես դնում ես Արցախը պահելու համար, առանց որևէ բանի, հա, հետ նայելու, առանց կորուստի մասին մտածելու։ Եվ ինչպես նաև շատ կարևոր է, որպեսի Արցախի պահելը լինի կապել արդարության հետ և ժողովրդի բարեկեցության։ Այս իմաստով Ռուբեն Վարդանյանը խորհրդանիշն էր Արցախը պահելու և Արցախը վերադարձնելու, որովհետև նա, կարելի ասել, այն կարողությունը, որը ուներ, իսկ ինչքան շատ ես կարողություն ունենում, այնքան շատ ես վախենում, որ կկորցնես, բացի ինքը հետ չնայեց այդ կարողությունների վրա ու փորձեց ամբողջությամբ ներդնել Արցախը պահելու համար, եւ այս պահին հիմա ինքը Բաքվի բռնապետական բանտում է, ու հայերի շնորհակալությունը, նախ բացի խոսքով, պետք է լինի այն, որ պետք է մոբիլիզացվի այդ մարդուն ազատելու վրա, քանի որ այդ մարդը գնացել է իր կարողությունները բան է արել, չի մտածել իր կարողությունների մասին, իր կորուստների մասին, և նվիրել է այս մեր պայքային, մեր նպատակներին։ Այստեղից հետևությունն է, եթե այդ մարդը այդպիսի բան է արել, ուրեմն մենք էլ ինչ-որ ձևով պետք է շնորհակալություն հայտնենք նրան ու միասին շարունակենք Արցախի ազատագրման շուրջ համախմբվել։ Այսօր ես տեսա, որ դավաճանների բանը, մոնոպոլիստ Խաչատուր Սուքիասյանը ասել էր, որ նա գործարար չի, այո, նա բան հայ գործարարի օրինակելի իմաստով գործարար չի, որովհետև նա նպաստել է Արցախի հանձմանը, ուրիշ հարց, որ նա բիզնեսմեն է, որը ողջ կյանքը դնում է բան այն կոպեկ իր հարստությունը զարգացնելու համար, այդ թվում մեր հաշվին, ես խորհուրդ կտայի երիտասարդներին և բոլորին, ովքեր որ ուզում են տենց կարողություններ ունենալ, վերցնեն Ռուբեն Վարդանյանի օրինակը, որովհետև կարողությունը նրա համար է, որպեսզի դու կարողանաս դա վերադարձել քո համայնքին։ Ի վերջո մենք մեր նախնիների շարունակությունն ենք, որոնք այդ տենց մեծ կարողություններ չեն ունեցել, հա, հատկապես ցեղասպանությունից հետո, բայց կարողացել են բան անել, մեզ ստեղծել, և հիմա էլ մենք ասենք կրթություն ենք ստացել, ու այս մեր կրթությունը պետք է վերադարձնենք համայնքին։ Այդ իմաստով Ռուբեն Վարդանյանը արդեն խորհրդանիշ է, և այդ մակարդ, այդ մասշտաբի, այդ, այսինքն որ դու լինես միլիարդատեր, և քո միլիարդները քեզ չլինեն բանը, հա, պատնե շխոտ, հա, ասենք կորուստը չլինի, այդ միլիարդատիրոջ իմաստով ինքը այս շրջանում, այս 3 տարվա շրջանում, այո, միակն էր, թե չէ այնպես շատերը կան, որ գնացին Սոֆյան էր, Շանթն էր, Չարշավճյան, Գևորգը, լիքը ընկերներ ունեմ, որոնք գնացին, որ ապրեն Արցախում, որպեսզի Արցախը պահեն, ինչպես նաև իհարկե արցախցիներին էլ է դա վերաբերում, ասենք նույնը կարելի է ասել Դավիթ Իշանյանի, Դավիթ Մանուկյանի մասին, կամ Դավիթ Բաբայանի մասին, բայց այն իմաստով, որ Դավիթ Մանուկյանը
հնարավորություն է ունեցել գալ Հայաստան, բայց Ռուբեն Վարդանյանին ամենակ չի թողել։ Հա, այդա է օրինակելին, երբ որ խոսում ենք նոր ազգային համակարգ ստեղծելու մասին, այսա է օրինակելին, որտեղից պետք է ծիլ լինի այս Նիկոլենս ոչ իզմերի, ոչնչության համակարգին կարողանա հաղթի։ Կրկին վերաբերում է բոլորին, բայց այն որպես որոշում կայացրած, հա, որ ես գնում եմ Արցախում ապրեմ եւ իմ կարողությունն ներդնեմ, դրա մեջ դա Ռուբեն Վարդանյանն էր, մնացածը իհարկե Արցախում են եւ կրկին նրանց ազատությունը պետք է առաջնային լինի, բայց ես բոլորին, եկեղեցուն, ռազմական ուժերին, մտավորականներին, գիտական ուժերին, քաղաքական ուժերին, բոլորին խորհուրդ եմ տալիս, որ իրենց նպատակը առաջնահերթությունը լինի Ռուբեն Վարդանյանին եւ մյուսներին ազատելը։ Շնորհակալություն։